Prelacy eliner. Aisor giragi 22 hulisi aravodun derunagan aghotkov gsksink hyusisayin Amerikayi arevmdian temi azgayin arachnortarani giraknoria gronagan zrakira. Այժմ լսենք Մանտաբելոյի Սուրբ Խաչմայր դաջարի հոգևոր հովիվներեն արժանապատիվ Դերնարեկ ավակ քահանա Փեհլիվանյանի օրվան հատուկ հոգևոր խոսքը։ Անուն հոր եւ որդվո եւ հոգվուն Սրբո ամեն։ Մարդու որդին եկավ կորսվազը պնրելու եւ փրկելու։ Հուգասու ավետարանի 19-րդ գլուխ 10-րդ համար։ Ահավասիկ հույսներ շնչող հավաստիկմը, փխած մեր տիրոջ մեն Հիսուս Քրիստոս է, հավաստիկմը, որ կյանքի գոչե մոլորած մարդը ու գմխիտարե մեղքի ձանգութենեն ընչվազը։ Այսօրվան ավետարանական հատվածով Հիսուս մեզի կներկայացնե արագմը, ձանոտ որպես գործված ոչխարին արագը, որոնք մեջ են Աստուծո սերն ու կհայտնվի մարդկության։ Արդարև մեր Տեր Հիսուս Քրիստոս կսե, ով է այն մարդը կամ հովիվը, որ երբ իր 100 ոչխարներեն մեկը գործընցնե, չի ցկեր 99 հատը և այդ մեկին երեմեն չեր տար զայն կտնելու։ Ճշմարիտ կսեմ ցեզի կսե դերը, որ երբ կտնե այդ գործվածը, ավելի պիտ ուրախանա անով, քան ունեցած 99 ոչխարներով։ Աբա եզրակացնելով գսե, ուրեմն ծեր երկնավոր հայրը, որքանով պիտ ուրախանա և հրջվի մեկ կորուսյալի պրգությամբ։ Ժողովրդի անմիջական առօրյայն առած իր այս արագը, Քրիստոս զինգումտրող բոլոր ժամանակներում մարդկության գբարձե նախախնամության սերն ու պրգությունը։ Ուստի Քրիստոս Աստուծո հայրության կեղեցկակույն օրինակը գուտա գործված ոչխարին արագով, այնպես ինչպես հայրմը պիտի կթար ու խնամեր իր հարազատ զավակը։ Այն 99 ոչխարները, որոնք իրենց հովին աբահով մագանին դակ կգտնվին, Աստուծո պրգության ավետիսին ագանչալուր լույսի որդիներ են։ Արագի մեջ իշված այդ մեկ մոլորյալով անցույց կուզե դալ, որ շատ շատեր կան, որոնք որպես կորսված ոչխարներ կամ մոլորյալներ պետք ունին պրգության։ Զաքյոս Մաքսաբեդը պապակազ էր Քրիստոս տեսնել, անոչ միայն Քրիստոսը տեսավ, այլ իր պրգությունը աբահովեց։ Զաքյոս ուզած էր իր մարմնավոր աչքերով Քրիստոսը տեսնել, սակայն Հիսուս
անոր հոգևոր աչքերը բացավ, այսպեսով Զաքյոս իր չհուսազածը ստացավ Աստծո մեջ եւ Քրիստոսը սավ մարդու որդին եկավ գործվազը փնդրելու եւ փրկելու։ Ամեն մարդ ենթակա է մեղքի եւ մեղք գործելու, ինչպես Սուրբ Գիրքը գսե, ամենքս ոչխարներու նման մոլորեցանք, ամեն մեկս իր ջամփեն դարձավ, սակայն մեղքը հուսադրության պետք չէ առաջնորդել մարդը, քանի որ հուսահատությունը մեր եկեղեցի խոստովանանքի մեջ մեղք կհամարվի, իսկ հույսը անհրաժեշտ է քրիստոնյայի կյանքին համար։ Պողոս Առաքյալ Կորինթացիներուն գրված իր նամակի մեջ կսե, թեև մեղքը մեզ կբաժնե Աստծոս մեջ ու կհերացնե մեզ անոր ներգայութենեն, սակայն Քրիստոս Փարի հովիվը կփնտրե մեզ փրկելու համար մեղավորներս։ Մենք Աստված չփնտրած, ան արդեն միշտ փնտրած է մեզ զանազան ծևերով, օրինակ համար Առաքյալները Քրիստոսի կողմ են դրվեցան, Քրիստոս զանոն կնդրեց եւ ոչ թե իրենք Քրիստոսը։ Քրիստոս անոնց հստակորեն ասավ. «Դուք չէ որ զիս ընդրեցիք, այլ ես ձեզ ընդրեցի եւ նշանակեցի ձեզ, որ երթակ եւ բդղապեր ըլլաք, եւ ձեր բդուղը մնայուն ըլլա, որպեսզի հայրս դա ձեզի այն ինչ որ իմ անունովս կխնդրեք»։ Ես եմ իրավ հովիվը գսե դերը, իրավ հովիվը իր գյանքը գուտա ոչխարներուն համար։ Քրիստոս իրավ Փարի կաչ ու հավիտենական հովիվն է, ամփաստեց իր Փարի հովիվը լալը խաչի վրա իր գյանքը զոհելով, ամփրկեց Զաքյոսը, ընդրեց իր աշակերտները, ներեց ուրացող Պետրոսին, կատարեց բժշկություններ ու հրաշքներ, եւ այս բոլորը ցույց կտան, թե ան ճշմարիտ միակ ու Փարի հովիվը։ Պողոս Առաքյալ խորաբես համոզված ու հավատացած էր Քրիստոսի Փարի հովիվը լալուն եւ Դիմիտիոսի իր կրազնամագի մեջ կսե, անգուզե որ բոլոր մարդիկը փրկվին եւ հասնին ճշմարտության ճանաչումին։ Եմ մենքալ բոլորս որպես Աստուծո զավակներ եւ քրիստոնյաներ պետք է գիտակցին, թե Քրիստոս ամեն օր մեզի հետ է, ու կհետաքրքրվի մեզ մոտ, ու գուզե որ մենք փրկվինք, ինք մեզի վստահեցուցելով, ահա միշտ ձեզի հետ պիտի ըլլամ մինչև աշխարհիս վախճանը, այժմ եւ միշտև հավիտյանս հավիտենից։ Oh.
Կհաղորդենք լուրեր ազգային առաջնորդարանեն։ Այսօր գիրագի 22 հուլիսին թեմիս պարեխնամ առաջնորդ Փարսաշնոր Դերմուշե Արքեպիսկոպոս Մարտիրոսյան՝ բիդի հանդիսավեդե Ենսինոյի սրբոց նահատակած եկեղեցվո Սուրբ Պատարագին և բիդի ուղե օրվան խորհուրդը բացադրող իր պատգամը։ Գիրագի 15 հուլիսը մեր եկեղեցվո դոնացույցին համաձայն մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի այլագերբության Վարդավարի դոններ, առաջնորդ սրբազան հայրը Սուրբ Պատարագ մատուցեց և իր պատգամը փոխանցեց Հալիվուդի Սուրբ Կարապետ մայր եկեղեցվո մեջ։ Այժմ միասնապար հետևին Սուրբ Պատարագի արարողության են և առաջնորդ սրբազան հոր պատգամեն նկարահանված բաժիններու։
Որպեսզի մենք
Խնդրենք ամենագալ դիրոջ մեն, որ մեզ եվս հոգևոր ամեզ մեր անհատական, ընդանեկան և հավաքական կյանքի մեջ բայցարագերբ է և լուսավոր է։ Այսօր սիրելի հավատացյալներ, այս հրաշալի թեպքին դոնն է, որ մենք միասնաբար գնահատենք և մեր հայրավետները մեծ իմաստությամբ մեր եկեղեցվո հինգ տաղավարներեն մին են նկատած այլակերպության տոնը, որ նաև յուրահատուկ նշանակություն և իմաստ ունի մեր ժողովրդին համար, մեր ազգային կյանքի դոնախմբության համար, որովհետև նաև այսօր միայն մենք է, որ այս տոնը կոչենք վարդավար, վարդերով զարդարվելու, չուր սրսկելու, իբրև սիրո և մաքրության խորհրդանիշ այս տոնը միասնաբար տոնախմբելու, մեր համադու հայր Սուրբ Գրիգոր լուսավորչի կարգավորության հեթանոսական տոնը ազգայնացնելով և քրիստոնայացնելով աստիճ չասմածուին տոնը, նաև մեր սեփական կյանքի մեջ քրիստոնեական կյանքով յուրացնելով և մեր ժողովրդի միջև այսօր Հայաստանենս միրկյան մեր բոլոր օջախներու մեջ գվահի այդ ավանդությունը չուրի սրսկման իբրև մաքրության խորհրդանիշ, որով մենք մկրտության չուրով մկրտվելով Սուրբ Հոգով գվաքրվինք և շնորհքինք արժանանանք, և նաև քեղեցիկ և հոդավետ վարդերու մեր Սուրբ խորաններու վրա ցեղումով իբրև աստվածային հրաշքներուն, իբրև աստվածային պատվիրաններուն բուրմունք մեր կյանքի և էության մեջ, և նույնատեն աստվածային տեսության արժանանալու շնորհքին ցանկությունը կունենան։ Այո, սիրելի հավատացյալներ, մեր երկնավոր հոր և մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի յուրաքանչյուր դնորինական թեփք և երևույթ մեր հոգևոր կյանքի մեջ պայծառակերպություն է և մեզի հրավեր ու դա այլակերպվելու և նորոգվելու։ Հետևաբար, սիրելի հավատացյալներ, ես այս տարվան պայծառակերպության տոնը այս խորհրդով ուզեցի ձեզի հետ բաժնեցին և այս իմաստով ուզեցի անոր խորհուրդը ձեզի արտահայտել, որդուք ամեն անգամ, որ հաղորդվիք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի մարմնով և արյան ըզգաք անոր ներկայությունը ձեր ընկերներս, որ ամեն անգամ, որ Աստծո խոսքը գարտակ շուրքի կբանաք, այնտեղ ըզգաք, որ միայն Աստված իր մասին չխոսիր, այլ նաև մեր մասին կխոսի, երբ մենք հաղորդվինք իր խոսքերով, և ամեն անգամ, որ մենք մեր եկեղեցու խորհուրդներում մասնակից կլան, մեր հավատքի և ոգի աչքերով դերը տեսնենք այնտեղ, և մանավանդ ամեն անգամ, որ մեր սուրբերու, մեր նահատակներու և մեր ազգի և եկեղեցու մեծերու վկայապանությունը մենք դարձանք և ուսումնասիրենք, այնտեղ տեսնենք, որ անոն Քրիստոսով, Աստուծմով առաջնորդվեցան, ծառայեցին, գործեցին ու նահատակվեցան Աստուծո պարքին համար, մեր ազգի և մեր եկեղեցու հավերժության համար, որով օրհնյալ եք և օրհնյալ եղի չիք այժմ և միշտև հավիտյան Սավիդենին։ Ամեն։ Հովանավորությամբ Կանադայի թեմի առաջնորդ բարձրաշնորհ դերխաժակ արքեպիսկոպոս Հակոբյանի, Մոնտրեյալի Սուրբ Հակոբ եկեղեցվո հոգևոր հովիվն ու հոգապարծությունը այս շաբաթավերջին, 3 շաբաթ 21-ին և այսօր գիրագի 22 հուլիսին կդոնագադարեն Մեծիդան Ընգիլիկիո միապանության 3 անդամներեն Կերաշնոր դերսուրեն արքեպիսկոպոս Քատարոյանի Գուսագրոն Քահանա Ծերնատրության և Օծման 50-րդ դարետարձը։ Սուրեն Սրբազանը ավելի քան 50 տարիներու ծառայություն ունի մեր եկեղեցվո և Մեծիդան Ընգիլիկիո կաթողիկոսության ու վարած է վանական և թեմական պաշտոններ։ Ավելի քան 25 տարի եղած է Փեր Յոթեմին առաջնորդը, իսկ վերջին տարիներուն հաստատված է Մոնտրեյալ և հոգևոր դեսուչն է Սուրբ Հակոբ եկեղեցվո։ 3 շաբաթ երեկոյան դեղի ունեցավ պաշտոնական հանդիսությունն ու ճաշկերույթը, իսկ այսօր գիրագի օր
տեղի կունենա հոբելինական սուրբ պատարագը։ Թեմիս բարեխնամ առաջնորդ Փարսաշնոր Դերմուշե Արքեպիսկոպոս Մարդիրոսյան հրավեր ստացած էր Կանադայի թեմի առաջնորդեն, որ մասնագից դառնա հոբելինական ծերնարգին և սուրբ պատարագին։ Նկատի ունենալով, որ թեմական աշխատանքներու բերումով առաջնորդ սրբազանը չէր գրնար Մոնտրեյալ ճամփորդել, այն շնորհավորական քիրմը հղեց հոբելիարին։ Իր սրտի խոսքին մեջ առաջնորդ սրբազանը գուտա հետևյալ վկայությունը. Սուրեն սրբազանը մեզի համար եղած է թաստիարակ և սերտ գործագից, դիբար հոգևորական, համեստ ու անփասիր ծառայող, որուն խոսքն ու գործը օրինակելի եղած են մեզիդան ընգիլիկյո կաթողիկոսության տբրևանքեն անցած բազմաթիվ սերունդներու։ Սրբազանը իր սիրալի վերաբերմունքով դարձավ քուրքուրացող երեց գործագից, իր հոգածու մոտեցումով շարունակեց մնալ ուղեցույց թաստիարակ։ Առաջնորդ սրբազանը գավելցնե, Սուրեն Սրբազանը մեր եկեղեցվո և Սուրբ Աթորիս ճամփով ընդերգար ծառայեց Կանադայի մեջ և հատկապես Փերյո թեմեններս, մնաց համեստ ու նվիրյալ հոգևոր առաջնորդ, որուն խոսքին չափ և ավելի գործը տպավորվեցավ արադորեն, տասնամյակներ շարունակ մնաց մշակ առանց ամոթո։ Հինգշաբթի 19-ին ուրբաթ լուսցող գիշերվան ընթացքին Կոլորադո նահանգի Օրորա քաղաքը Հեմ դարձավ ահավոր ողբերգությամը, զինյալ երիտասարդիմը ոճրային արարքին հետևանքով, ինգան զոհեր և վիրավորներ։ Ցնցիչ թեպքին լուրը իմանալով առաջնորդ սրբազան հայրը վշտակցության քիրմը հղեց քաղաքապետ Ստիվ Հոգնի, հանուն հայ համայնքին ցավակցություն հայտնելով անոր և զոհերու ընտանիքներուն, այս անիմաստ արարքին համար, որ ցնցում առաջացուց ամբողջ երկրին մեջ։ Խորաբես ցնցված ենք ամեղներու գյանքի գորուստին համար, կվշտակցինք ցեզի և սկահար ընտանիքներուն, գաղոթենք զոհերուն հոգիներուն խաղաղության և վիրավորներուն համար մաղթելով շուդափույթ աբակինում, կխնդրենք աստուծմե, որ խաղաղությունը և անթորությունը վերահաստատե ցերկեղեցիկ քաղաքին մեջ, գրած է առաջնորդ սրբազանը։ Առաջնորդ սրբազան հայրը այս շաբաթ Լաս Վեգաս այցելեց իր քնահատանքն ու շնորհավորությունները փոխանցելու համար Սուրբ Կարապետ եկեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ դերապետիս ավագ քահանա Թորոսյանի, ծխական հանցնախումբի ադենաբեդ Դիար Ադրուշան Արմենյանի և գազմին ու եկեղեցվո շինարարական հանցնախումբի անդամներուն, եկեղեցվո շինության արդոնակիրներուն ծերք բերման առիթով։ Առաջնորդ սրբազանին կընկերանար ազգային վարչության անդամներեն Դիար Վահան Բզդիկյան, որ միաժամանակ ադենաբեդն է ազգային առաջնորդարանի շինարարական հանցնախումբին։ Առաջնորդ սրբազանն ու Դիար Բզդիկյան հինգշաբթի 19 հուլիսին աշխատանքային նիստեր ունեցան եկեղեցվո հովիվին և ժողովականության ներկայացուցիչներուն հետ։ Առաջնորդ սրբազանին հովիվին Դիար Բզդիկյանի կողքին հանդիպումներում մասնակցեցան Դիարք Ադրուշան Արմենյան, Նևոն Գյուլբենկյան և Քոքո Դարակչյան։ Հյուրընկալ հովիվն ու հանցնախումբի անդամները զեկուցեցին շինության արդոնակրին ու հարագից աշխատանքներում մասին։ Պետական գրասենյակներեն արդոնակիրները ցերկ բերված են, հադագակիցը պատրաստ է ու նախապատրաստական բոլոր աշխատանքները կմոտենան իրենց լրումին։ Կնախատեսվի, որ շինության գործնական աշխատանքները սկսեն օգոստոսին ու ամբողջանան մինչև 2013-ի մայիս շրջանը։ Առաջնորդ սրբազանը այս ուրախ առիթով նաև հաղորդակցության մեջ մտավ եկեղեցվո բարերարին Դիարլերի Բարնզի հետ, խնդակցություն արդահայտելով այս իրակորձումին համար։ Նշենք, որ շինարարական աշխատանքները գիրակորձվին երկու ընդհանուր փուլով։ Եկեղեցին ու անորգից գտնվող սրահը պիտի կազմեն համալիրմը, որ պիտի թարնա շրջանի հայության հոգևոր և մշակութային կետրոնը։ Առաջին փուլը սրահին շինությունը ամբողջացած է ավելի քան դարիմը առաջ։ Սուրբ Աթորիս քահագալ նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին կաթողիկոս եկեղեցվո օրդնությունը և Քմփետի խաչին օձումը կատարեց 2011-ի հոկտեմբերին, երբ հովաբեդական այցելությամբ մեր թեմը կգտնվեր։ Առաջնորդ սրբազանը բարձր քնահատեց հոգևոր հովիվին, հոգապարծության և շինարարական հանցնախումբի նվիրյալ ու փծախնդիր աշխատանքը և մաղթեց, որ հարաճիգա աշխատանքները ևս իրականանան անփորձանք ու հեզասա։
San Francisco-ի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցվոց Խագան համայնքը ուրբաթ 13 և շաբաթ 14 հուլիսին վայելեց թեմիս Փարեխնամ առաջնորդ սրբազան հոր այցելությունը։ Կազմակերպված էր առաջնորդ սրբազանին ի պատիվ մեծարանքի ձեռնարկմը, 4-րդ քարամյագի մհամար վերընդրության առիթով, ապա նաև եկեղեցվոյ հովիվին և հոգապարծության հետ խորհրդակցական հանդիպում։ Առաջնորդ սրբազանը Սան Ֆրանցիսկո ժամանեց ուրբաթ 13 հուլիսի հետ միջօրեին։ Երեկոյան ժամը 8-ին Խաչադուրյան Հայ Գետրոնի Սարոյան սրահին մեջ տեղի ունեցավ շնորհավորական ընթրիքը, որուն ներկա էին Քաղուտի հանրազանոթ թեմքեր, բարերարներ, շրջանի միության ներկայացուցիչներ և ձխական համայնքի անդամներ։ Ձեռնարկի ընթացքին խոսկարավ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցվո հոգապարծության ադենաբեդ Դիար Ռոստոմ Այնթաբլյան, որ հետ շնորհավորական խոսքերու ըսավ. «Սիրելի սրբազան, այսօր Սան Ֆրանցիսկոյի և Ձովածոցի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հայաստանյաց առաքելական եկեղեցվո զավակները գվայելեն ձեր շնորհապաշխ ներկայությունը և գաբրին անմոռանալի բահեր. Ուստի բարիքալուստ կմաղթենք ցեզի և հոգեկան ամենայն ուրախությամբ կշնորհավորենք ձեր վերընդրությունը. Մեր մաղթանքն է, որ դուք մնաք առողջ, որպեսի բայծառ մտքով միշտ կարենաք շարունակել ձեր գործը, ինչպես որ տարածեք փայլուն ձևով անցնող 16 տարիներու ընթացքին»։ Հայ Հեղափոխական Թաշնակցության Քրիստափոր Կոմիտեի ներկայացուցիչ Դիար Հրայր Սարգսիսյան շրջանի զույգ կոմիտեներուն և բոլոր գործագիտ կազմակերպություններուն անունով իր գարկին շնորհավորեց առաջնորդ սրբազան հայրը իր վերընդրության ուրախ առիթով և մեծապես քնահադեց անոր արժեքավոր ծառայությունն ու թերագադարությունը մեր ազգային ընդհանրական պայքարին, ապա ավելցուց. «Սրբազան հայր, դուք միշտ արդարացուցած եք ձեր հանդեպ ցուցաբերված սերը և վստահությունը, պիտի զորակցինք ձեզի ձեր շուրջը համախմբվելով. Պիտի շարունակենք վեր բահել ձեր հանգամանքը, հարկելով ձեր արժեքավոր ծառայությունը իբրև մեր հոգևոր և ազգային կյանքի ներկայացուցիչ, նաև իբրև կարևոր թերագադար մեր ընդհանրական պայքարին. Մեր զորակցությունը պիտի շարունակենք բերել ձեզի հարատև նվիրումով և հնարավոր բոլոր միջոցներով»։ Ապա Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ դերխորեն ավագ քահանա Հաբեշյան առաջնորդ սրբազան հոր ուղեց իր շնորհավորանքի և բարեմաղթության խոսքը և եզրագացուց. «Այս մեծ երկրի գիլիգյան թեմերու հավատացյալ և հավատավոր զավակները խորապես երախտաբարդ են գիլիգյան Սուրբ Աթորին, որովհետև անոր հոգևոր մատագարարության շնորհիվ Ամերիկայի թեմերը, ներառյալ արևմտյան մեր թեմը, գաբրին գազմագերբ կյանք ու հարաճուն գործունեություն»։ Արևմտյան մեր թեմին փարոր վիճակի բարձրացման մեջ սրբազան հոր ներդրումը եղած է նշանակալից դքնաճան աշխատանքի շնորհիվ։ «Վարձկերնիդ կադար սրբազան, ամենազոր դերը զորավիքը լացեզի առավել գորովով և իմաստությամբ զարդարեցեզ, որ այս թեմին գարելիություններուն լիարժեք օգտագործումով գարենակ մեր թեմը բարձրացնել բոլորիս կողմէ ցանկացված նախանցելի վիճակին»։ Իր խոսքի ավարտին դեր հայրը հրավիրեց առաջնորդ սրբազան հայրը, որ իր հայրական պատգամը փոխանցե ներկաներուն։ Սրբազան հայրը շնորհակալության խոսք ուղեց հոգևոր հովիվին, հոգապարծության, այս ծերնարգին գազմագերման համար, նաև շնորհակալություն հայտնեց ներկաներուն ու հայդակրին ընթացքին խոսք առնողներուն արդահայտված ազնիվ ըսկացումներուն համար։ Ան փարգտվա վաստծո, որ այս պատահությունը ստեղծված է և այս առիթով երախտագիտության ու շնորհակալության խոսք ուղեց Սուրբ Աթորիս քահագալ Նորին Սուրբ Օձություն Դերդեր Արամ առաջին Կաթողիկոսին ու մեր թեմի ազգային երեսփոխանական ժողովին իրեն հանդեպ վստահության համար»։ Իր պատգամին մեջ առաջնորդ սրբազանը անդրադարձավ Կալիֆոռնիա համայնքի անցյալին իր մատուցած ծառայությանց, ապա իր սրտի խոսքը ուղեց ներկաներուն թելադրելով՝ «Տեսիլքով և հավատքով մեր լավակույնը դալով շարունակենք մեր ծառայությունը մեր ժողովրդին և Սուրբ եկեղեցվո»։ Ապա սրբազան հայրը իր խոսքը ամփոփեց հետևյալ 4 ոսկյա ըսկզբունքներում մեջ. առաջին՝ սիրով փոխարինել ադելությունը, երկրորդ՝ կործել աստծո երախտաբարդ ու շնորհակալ ըլլալու ըսկզբունքով, երրորդ՝ ներել առանց ագնկալության և չորրորդ՝ գարենալ սխալը ընդունիլ։ Քեղարվեստական հայդակրով ելույթ ունեցավ Դիգին Սեթա Քիզիրյան, որ երգեց հայրենասիրական երկու երգեր Թաշնամուրի ընկերակցությամբ Դիգին Նայիրի Սարգսիսի։
Հայդակրի ավարդին սրբազան հայրը օրդնեց բսագատրության զույգ մթակեր, զորս նվիրված էր դեր և դիգին Քևորգ և Միրնա Քաչարյան Փարերար Ամոլին գոմե և հանցնեց դեր հոր։ Հոգապարծության հետ հանդիպումին խորհրդակցության նյութարձան ձխական շրջանի անմիջական հարցերն ու ձրակիրները, որոնց գարկին եկեղեցու անվանագոչության տոնը և դարեկան այլ ծերնարգներ։ Առաջնորդ սրբազանը Լոս Անջելես վերադարձավ շաբաթ 14 հուլիսի հետ միջօրեին։ Շաբաթ 14 հուլիսի հետ միջօրեին առաջնորդ սրբազան հայրը ընդունեց Հայաստանի ազգային ժողովի և Հայ հեղափոխական թաշնակցության Հայաստանի քերակույն մարմնի անդամ դիար Աղվան Վարդանյանի այցելությունը։ Հանդիպումը տեղի ունեցավ սրբոց նահատակաց եկեղեցվո Եղիա Սարաֆյան թահլիճին մեջ, հայրենի հյուրին կընկերանար Հոհիթա Արևմտյան Միացյալ Նահանգներու կենտրոնական կոմիտեի անդամ դոկտոր Վիգեն Յակուբյան։ Առաջնորդ սրբազանին գողքին հանդիպումին ներկա եղան սրբոց նահատակաց եկեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ դերազմիկ քահանա Խաչատուրյան և ազգային վարչության անդամներեն դոկտոր Դիքրան Բաբիկյան։ Դիար Աղվան Վարդանյան անցյալին այցելություն տված էր ազգային առաջնորդարան և անցամ ծանոթ է առաջնորդ սրբազանին։ Խորհրդակցությունները ընդգրկեցին Հայաստանի այժմյան իրադարձություններն ու ընկերային հասարակական կյանքը, որոնց մասին հյուր պատգամավորը դվավ որոշ լուսապանություններ։ Առաջնորդ սրբազանը իր գարկին դեղեցություններ փոխանցեց մեր թեմի աշխատանքներուն, ծառայական կյանքին ու ծրագիրներուն մասին, վերահաստատելով մեր ժողովրդին զորակցությունը մայր հայրենիքին ու ժողովրդին։ Այս արիթով առաջնորդ սրբազան նաև ասկային առաջնորդարանի հրադարագություններեն Գարո Պետրոսյանի հայեցի գրթություն և ճանապարհ հադորեն և վեհապար հայրապետի հովապետական այցելության նվիրված հոգևոր բրիսմագի բացառիկ թիվեն օրինակներ հանցնեց դիար Աղվան Վարդանյանին։ Երկուշաբթի 16 հուլիսին Universal Sheraton Bantogin մեջ դեղի ունեցավ հեղինակ Քրիս Բոհջալյանի նորակույն հադորին The Sand Castle Girls-ի շնորահանդեսն ու մագակրումը։ Ծերնարգը նախաձեռնություններ հայտադի ֆիլմարվեստի հանձնախումբին, կորձակցությամբ Double Day հրադարագության և ցեղասպանության գրթական ծրագրին։ Առաջնորդ սրբազան հայրը ներկա եղավ ծերնարգին և փոխանցեց իր քնահադանքի խոսքը և օրհնությունները։ 1984-ին սկսյալ Մանտեբելլոյի Սուրբ Խաչմայր դաջարի հովիվներուն և հոգապարծության հովանավորությամբ կգազմագերբվի երիտասարդաց խմբագի ամառնային Camp Shining Light փանագումը, որտեղի գունենա Angeles Oaks շրջանի փանագավայրին մեջ և գտևե մեկ շաբաթ։ Գրոնաթաստի առաքչական բնույթով ճամփարը այս տարի տեղի ունեցավ Գիրագի հուլիս 15-ին մինչև 3 շաբաթ 21 հուլիս։ Մասնագիտներուն թիվը գահասներ 100-ի։ Մասնակցող երիտասարդները իրենց պատասխանատուներուն Շիրազ Սավոյանի և Շանթ Քենդիրյանի ցուցմունքներով հետևեցան գրոնական դասավանդությանց, ինչպես նաև Սուրբ Կրային ընթերցումներու և Շարագանի ուսուցումներու։ Փանագումին մասնակցողները առիթը ունեցան նաև գադարելու այլ աշխատանքներ, օրինակ մարզական խաղեր, լող, արշավ, ցերային և այլ աշխատանքներ։ Չորեքշաբթի 18 հուլիսին ճամփար այցելեցին ազգային առաջնորդարանի գրոնական դաստիարակության բաժանմունքի վարիչ Քերաբադիվ Դերմիրոն Ծայրակույն Վարդապետ Ազնիգյան և Սուրբ Խաչմայր դաջարի հոգևոր հովիվները արժանապատիվ Դերնարեկ Ավակ քահանա Փելիվանյանն ու արժանապատիվ Դերաշոտ քահանա Քամբուրյան։ Հայր Սուրբը ներկաներուն փոխանցեց առաջնորդ սրբազան հոր օրհնություններն ու ողջույնի խոսքերը, շնորհավորեց կազմագերբիչ պատասխանատուները, անոնց մաղթելով հաջողություն իրենց եկեղեցանվեր աշխատանքներում մեջ։ Եկեղեցվո հովիվները առաջնորդեցին աղոթքի բահերը, ապա Հայր Սուրբը տվավ դաստիարակչական դասախոսությունը, որուն հետևեցավ զրույցի բահմը։ Ճամփարին մասնակցող փանագողները լավ հիշատակներով իրենց տուները վերադարձան 3 շաբաթ 21 հուլիսի հետ միջօրեին։ Սուրբ Երրորդություն Մայր Եկեղեցվո երիտասարդաց խմբագի ամառնային ճամփարը պիտի սկսի վաղը երկուշաբթի 23 հուլիսին։ Երրորդյա ճամփարը տեղի պիտի ունենա Ֆրեզնոյի Shaver Lake փանագավայրին մեջ։ Գրոնաթաստի առաքչական հայտակրով գազմագերբված ճամփարը նախաձեռնությունն է եկեղեցվո հոգևոր հովիվին և հոգապարծության։
Հանագումին մասնակցող երիտասարդները առիթը պիտի ունենան նաև կատարելու արդաթասարանային և ցերային աշխատանքներ։ Հիշեցնենք, որ եկեղեցվո կողմե պատանիներու համար կազմակերպված ճամփարը տեղի ունեցավ երկու շաբաթ առաջ։ Առաջնորդ սրբազանը այցելեց ճամփար և իր պատգամը փոխանցեց մասնակիցներուն։ Մեծիդանն գիլիգիո կաթողիկոսության տեղեկատվական գրասենյակը նստացած են հետևյալ տեղեկությունը. Ձիսակետներու միջազգային ընկերակցության 4-րդ համակումարը տեղի ունեցավ վերջերս Լիբանանի Լուեյզա համալսարանին մեջ։ Համակումարին մասնակցեցան շուրջ 50 ձիսակետներ ու համալսարանի դասախոսներ հունաստանեն, զվիցերիայեն, ֆրանսայեն, հոլանդայեն, Գերմանիայեն, Ավստրիայեն, Շվեդեն, Անգլիայեն, Ռուսիայեն, Միացյալ Նահանգներեն, Կանադայեն և Հնդկաստանեն։ Հանուն Մեծիդան Ընգիլիգիո Կաթողիկոսության համակումարին իր մասնակցությունը բերավ Կաթողիկոսարանի Մայր Տաճարի Լուսարարապետ Քերաշնոր Դերգոմիդաս Արքեպիսկոպոս Օհանյան։ Համակումարի ընթացքին ներկայացվեցան մասնակիտական դասախոսություններ, հատկապես արևելյան ձեսին առնչվող նյութերու մասին։ Հադուկ տեղ դրված էր հայ եկեղեցվո ձեսին հետ աղերս ունեցող գարկմը նյութերու։ Համակումարի դասախոսներեն մեկներ հարավային Կալիֆոռնիո UCLA համալսարանի նարեկացի հայագիտական ամբիոնի վարիչ դոկտոր Փիթեր Քաուի։ Համակումարի ավարտին մասնագիտները այցելեցին վեհապար հայրապետին։ Այսպիսով կավարտենք լուրերու բաժինը։ Հայ եկեղեցական արարողություններուն, ժամերկություններուն թե այլ ձիսագադարությանց ընթացքին, սպասներու և իրերու գողքին գգործածվին նաև հադուկ քիրքեր, օրինակ, պադարակամատույց, ժամաքիրկ Ադյանի և Թասի, դոնացույց, օրացույց, ավետարան Ադյանի և Թասի, ձիսարան կամ Մաշտոց և այլ քիրքեր. Հայ եկեղեցվո արարողության ընթացքին գործածվող քիրքերու մասին տեղեկություններ պիտի փոխանցե Հոլիվուդի Սուրբ Կարապետ Մայր եկեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ դերվիկեն ավագ քահանա Վասիլյան։ Բազմաթիվ են այն քիրքերը, որ մենք կգործածենք մեր եկեղեցվո մեջ, հայաստանյաց առաքելական եկեղեցվո մեջ արարողության ընթացքին կամ խորհուրդներու մատակարարման ընթացքին։ Ինչպես կտեսնեք, արդեն որոշ քիրքեր պատրաստած եմ այստեղ, դժբախտաբար գարկմը քիրքեր այս վարգյանին այստեղ չունենք, բայց կարելի է խոսիլ այդ բոլորի մասին։ Ճաշոց քիրքը, որ ինչպես կտեսնեք, հաստափոր քիրքմն է, մեծ քիրքմն է, որում մեջ կան մեր դոնական օրերուն գարտացված առաքելական թուղթերը, ավետարանները, և ընդհանրապես այս մեկը կգործածվի ծննդյան և զատկվա ջրակալույցի օրը մասնավորապես, երբ որ մեկի ավելի քիրքեր կգարտացվին, առաքելական մարգարեական թուղթեր կգարտացվին թբիրներու կամ գիրակնորյա վարժարանի աշակերտներու կողմէ։ Անշուշտ այս բոլորը քրված են քրափար մեր քեղեցիկ լեզվով, սակայն այսօր, որպեսզի ժողովուրդը ավելի հեշտ հասկանա գարտացվածը, իրեն հրամցվածը, այդ բոլորը վերածված են, թարգմանված են աշխարհապարի և կգարտացվին հադուկ կերպով մեր եկեղեցվո մեջ ժողովուրդի հասկացողության համար։ Ունենք շարագանը, որում մեջ ամփոփված են մեր բոլոր շարագանները՝ օրդնություն, հարց, մեծասուսե, ողորմյա, մանգունք, համբարձի և այլ շարագաններ, որոնք բոլորը գերկվին մեր 7 ժամերկություններու ընթացքին եկեղեցվո մեջ։ Կանցմն է, մշակույթի անհատում կանցմն է, որ գուկան մեզի 4-րդ տարեն, 5-րդ տարեն և ավելի ուշ տարերեն մեր եկեղեցվո ամենեն երամեց, ամենեն գարգարուն թեմքերուն գոմե պատրաստված այս քեղեցիկ աստվածահաջող երկեցողությունները։ Ունենք պատարագամատույցը, պատարագամատույցը կգործածվի Սուրբ պատարագի կատարման ընթացքին, որում մեջ կան այն բոլոր աղոթքները, որ կկատարե պատարագիչ եկեղեցականը բարձրացայն կամ լրելայն աղոթք կամ երկեցողություն, ամփոփված են բոլորը այս քրքի մեջ, որ կգոչվի պատարագամատույց,
բադարակ մատուցանել այսինքն։ Գա յուղափերից ավետարանը, որում մեջ ամփոփված են 4 ավետարաններեն քաղված Քրիստոսի հրաշապարտ թաղման եւ հրաշապարտ հարութիան տրվակները, 4 ավետարանիշներ են Մատթեոս, Մարկոս, Ղուկաս եւ Հովհաննես, որոնք կգարտացվին արևոտյան ժամերկության ընթացքին, գիրագի արաբոտները եւ այս ավետարանը կգարտացվի հատուկ կերպով փեմին վրայեն եւ ոչ թե թասին մեջ են։ Գա Ջաշու ավետարանը, որում մեջ ամփոփված են այն բոլոր ավետարանական թրբակները, որոնք կգարտացվին Սուրբ Պատրաստի մատուցման ընթացքին եւ որ միամիջապես յետք հավատամքը գերկվի սակավակրուն կողմէ։ Ջաշու ավետարան կգոչվի այս մեկը, ինչպես նաեւ նույն ժամուն Կրետե գարտացված առաքելական թուղթը կգոչվի Ջաշու քիրքը, Ջաշու թուղթը, եւ այդ անունը դրված է մեր եկեղեցվո մեջ, մեր եկեղեցին կառուցած, մեր եկեղեցին կազմակերպած սրբազան հայրապետրուն կողմէ։ Ունինք Ադյանի ավետարանը, որում մեջ տարցիալ Քրիստոսի երկրավոր կյանքեն առնված թրվակներն են, հրաշքները կամ այլ բոլոր թրվակները, որոնք եւ այս ավետարանեն կգարտացվին այդ թրվակները քիշերային ժամերկության, արևոտյան, արավոտյան ժամերկության կամ այլ ժամերկության կատարման ընթացքին։ Ունինք ավակ շապաթը, որում մեջ ամփոփված է ծայրը ծայր, այփեմ միջև վե, այն բոլոր արարողությունները, որոնք կգադարվին զագազարդի արավոտեն սկսյալ մինչև զատկվա օրը։ Շատ քերեցիկ կերպով եւ շատ փասադրողական կերպով ամեն աղոթքները, շարականները եկեղեցականին, սարգավակին կամ Տբրաստասին գոմե երկվելի բոլոր երկերը, շարականները ամփոփված են ասոր մեջ, կգործվի ավակ շապատ եւ կգործածվի ավակ շապտվա ընթացքին։ Դա ծերած շարականը, որ ավելի փոքր գազմովն է մեծ շարականին, որ թբիրներ կունենար իրենց երկերու մեջ շամերկության ընթացքին, հետևելու համար շարականներու երկեցողության։ Գա Ջաշու քիրքը, ինչպես քիչ առաջ կնշեի, որում մեջ ամփոփված են գիրագի օրվա գարտացվելիք Ջաշու թուղթերը, առաքելական թուղթերը եւ ավետարանները, եւ այստեղ են սարգավակը թասի մեջ են գարտա օրվա Ջաշու քիրքը։ Գա ժամաքիրք Ադենի, Ադյանի ժամաքիրք, որում մեջ կան մեր ժամերկությունները, արդեն փարը անունը ինքնին կփաստրե ժամ ակիր, ժամերկության քիրք, եւ այսօր մեջն են այն 7 ժամերկությունները, որոնք կգադարվին հայաստանյաց արաքելական եկեղեցվո մեջ։ Ունինք դոնացույցը, որու մեջ ամփոփված է մեր եկեղեցվո բոլոր դոները, եւ այդ դոներուն արդիվ գադարվելիք աղոթքները գրջատված կերպով եւ երկվելիք շարականները, որոնք կգադարվին անխափանորեն հայաստանյաց արաքելական եկեղեցվո մեջ, ուրեմն կգոչվի դոնացույց։ Ունինք Մաշտոց ծիսարանը, որոնց մեջ ամփոփված է մեր խորհուրդները, օրինակի համար մկրտությունը, բսակը, տրոշմը, հաղորդությունը եւ այլն եւ այլն։ Այս մեկ օրինակի համար երկլեզու է, այսինքն ցելգուզեմ աշխարհապար եւ քրափար է, իսկ այս մեկը թարսյալ երկլեզու է, պատրաստված արեմոդյան մերտեմին գոմե, անգլերեն եւ հայերեն եւ աշխարհապար եւ քրափար, որոնք կկործածվի մեր եկեղեցվո մեջ Սուրբ խորհուրդերու գադարման ընթացքին։ Ունինք նաեւ օրացույցը, որ կպատրաստվի Մեծիդան Գլիոգաթոգոսյան նստավայրի մեջ, Անտիլիասի մեջ, եւ որ կղղղվի Թեմերուն Վեհապար Հայրապետին կողմէ, եւ ասոր մեջ թարցիալ շատ գրջատված կերպով ամփոփված են, թրված են այն բոլոր արարողությունները, աղոթները, շարականները, սահմոսները, մեսեցիները, որոնք պիտի գադարվին եւ գիրագի օրերը, եւ դոնական օրերուն, եւ այլ բաժլուր օրերուն, երբ կգադարվի ժամերկություն։ Այս բոլորին դուրս անշուշտ ունինք բադրակի քիրքերը, որոնք նոթակրված են, քեղեցիկ կերպով դպված պատրաստված են, եւ որոնք կկործածվին երկեցիկ խումբին գոմե, Տբրաստասին գոմե։ Ունինք նաեւ հայսմավուրքը, որ այս պահուն ցավոք մենք չունենք մեր եկեղեցվո մեջ, ընդհանրապես եկեղեցիները չունեն հայսմավուրքը։ Հայսմավուրքը ոքա հին տարերեն, եւ այդ անունը եկած է, որովհետեւ
այդտեղ ամփոփված են սրբերու վգայապանությունները եւ անոնց բարքերը եւ յուրաքանչյուր օր որ պիտի գարտացվի այդտեղ այն հատվածը գսկսի այսօր հիշադակ է ասելով եւ այդտեղ հայսմավուրք անունը եկած է որ կնշանակի քրափարեսով հայսմավուր այս օրը Տշփախտապար գրկնեմ հայսմավուրքը ամենտեղ չէ որ գտնենք բայց Բադրիարքական աթորներուն, կաթողիկոսական աթորներուն եւ առաջնորդական աթորներուն մեջ ընդհանրապես եթե պետք եղավ գարելի է գտնել հայսմաբուրկը։ Անշուշտ նաեւ այս բոլորը կորզածրու համար ունինք քրագալները, քիչ առաջ գիշեի նաեւ սպասներու շարքին, այս մեկը այն քրագալն է, որուն վրա գանչի ադետարանը կամ ժամակիրքը այստեղ են գարտալու համար ավետարանական թրվակները, ճաշու քիրքը եւ կամ այլ ընթերցվածներ։ Սիրելիներ, ազգային առաջնորդարանի գիրակնորյա գրոնական ծրագիրը գավարդենք Սաղմոս քիրքի 37-րդ գլուխի 16-րդ և 18-րդ
համարներով, որ գսե։ Արդարին ունեցած քիչը ավելի լավ է, քան ամբարիշներու մեծ հարստությունը։ Դերը անցամբ հոգ կդանի անոնց, որոնք ամբից գյանք կվարեն, և անոնց ժառանգությունը հավիտենական պիտի ելա։ Ձեզի գմախտենք փարիկներով լեցուն շապատմը։ Աստված բոլորիս հետ, մինչև հաջորդ հանդիպում։ Ցտեսություն։